Ողջույն բոլոր ավտոսիրողներին։ Եթերում կրկին ավտոդրայվն է։ Հասցրել եք կարոտել։ Կարծում եմ այո։ Այո, որովհետև այժմ ձեզ սպասում են հագեցած 25 րոպեներ։ Վերջերս մայրաքաղաքի Մոնթե Մելքոնյանի անունը կրող նորակառույց պողոտայում անցկացվեց հետաքրքիր մի շոու մրցարշավ։ Այս միջոցառումը կրում էր Արագընթաց Երևան անվանումը։ Կարծում եմ քիչ հետո պարզ կդառնա ինչու հենց Արագընթաց։ Նախ ցանկանում եմ ողջունել հայ կենդանասերներին։ Մեր այսօրվա միջոցառմանը մասնակցում են այն մարդիկ, ովքեր այստեղ են եկել իրենց հավատարիմ ընկերների, շների հետ։ Կենդանիների առկայությունը ընտանիքներում էական դեր ունի երեխաների դաստիարակության հարցում։ Մենք բազմիցս դրանում համոզվել ենք։ Այս միջոցառմանը մասնակցում են Հայաստանի հեծանվային ֆեդերացիայի մարզիկները։ Նրանք իրենց արագընթաց հեծանիվներով անցնում են պողոտայով։ Երևի նկատած կլինեք, թե ինչ մեծ թափով է զարգանում հեծանվային կյանքը Հայաստանում։ Արդեն շատ ավելի հաճախ կարելի է տեսնել հեծանվով զբոսնող խմբեր։ Ինչու՞ չէ, շատերը նաև աշխատանքի են գնում հեծանվով։ Ինչևէ, սա շատ կարևոր հանգամանք է առողջ ապրելակերպի տեսանկյունից։ Մեկնարկի են պատրաստվում մոտոկրոսի մասնակիցները։ Իհարկե, մենք շատ ենք անդրադարձել մոտոկրոսի հայաստանյան բաց առաջնություններին, իսկ այս պողոտային հարող հողածածկ տարածքում մոտոկրոսի մրցություն անցկացնելը դարձել է ավանդույթ։ Այս մրցություններին բազմիցս մասնակցություն են ունեցել տարածաշրջանի մյուս երկրների ներկայացուցիչներ։ Այս հանգամանքը կարող է միայն դրական ազդեցություն ունենալ հայ մոտոկրոսի զարգացման վրա։ Դե իհարկե, ավելի թեժ մրցակցության պայմաններում յուրաքանչյուր մոտոցիկլիստ պետք է ավելի մեծ ձգտում ունենա բարձր տեղեր գրավելու, ինչը թերևս մարզիկների զարգացման լավագույն հնարավորությունն է։ Մենք իհարկե կարող ենք նկատել, որ մարզիկների մոտ զգալիորեն բարելավվել են արագությունները, ցատկերը հողաթմբերի վրայով, ինչպես նաև շրջադարձերը։ Նրանք այժմ շատ ավելի վստահ են հանդես գալիս, այնպես որ մոտոկրոսի մոտակա մրցույթների ժամանակ շատ թեժ մրցակցություն է սպասվում։ Մրցուղու վրա թեժ մրցակցություն է ծավալվել։ Ամեն մեկն էլ ցանկանում է ինքը առաջինը հատել վերջնագիծը։ Այդ պատճառով մասնակիցներն ուշադրություն չեն դարձնում այն հանգամանքին, որ փոշին ծածկել է ամբողջ մրցուղին ու տեսադաշտը գրեթե հավասարեցրել զրոյին։ Ինչևէ, ավարտվում է մոտոկրոսի մրցությունը։ Մրցուղու վրա հայտնվում են կարտերը։ Այժմ նրանց հերթն է ցուցադրել իրենց հմտությունները։ Մեր հեռուստադիտողը կարծում եմ կհիշի, որ մենք պարբերաբար անդրադառնում ենք նաև կարտի մրցումներին։ Fire.
Իսկ հիմա ցուցադրական մրցելույթներով հանդես կգան դրագ մրցության մասնակիցները։ Սակայն մրցությանը մասնակցում են միայն բացարձակ դասի ներկայացուցիչները։ Առաջինը մեկնակետի մոտ են Հարություն Քոչարյանը, համար 20, և Գրիգոր Գաֆեսյանը, համար 28։ Մեկնարկը տրված է։ Կարծես Հարությունը առաջ է անցել մրցակցից։ Այո, հենց նա էլ հաղթում է այս մրցելույթում։ Հաջորդը մեկնարկում են 09 համարով հանդես եկող Վարդգես Պողոսյանը և Տիգրան Հովսեփյանը, համար 36։ Շատ հետաքրքիր դիմակայություն։ Մեկնարկ, արշավորդները նետվում են առաջ։ Վերջնագծին մոտ պարզ է, որ հաղթողը Տիգրանն է։ Մեկնակետի մոտ է 38 համարով հանդես եկող Դոմենա Կոզմոյանը, նրա մրցակիցն է Արսեն Մանուկյանը, համար 19։ Տրվում է մեկնարկ, Արսենը ակնհայտ առավելություն է ստանում։ Արսենն առաջինն է։ Մրցասպարեզը տրվում է Կարո Մկրտչյանին, համար 15, և Նարեկ Մանուկյանին, համար 40։ Կտրուկ մեկնարկ։ Մրցակիցները կարծես հավասար են ընթանում։ Սակայն ոչ, Նարեկը առաջինն է։ Այժմ մրցում են 24 և 26 համարի մասնակիցները, Ժան Լազարյան և Գառնիկ Վարդանյան։ Մեկնարկը տրված է։ Այստեղ կարծես ուժերը հավասար են։ Վերջնագիծը առաջինն է հատում Ժան Լազարյանը։ Կրկին մեկնարկում են Հարություն Վարդանյանն ու Գրիգոր Գաֆեսյանը։ Այս մրցելույթը կարող է որոշիչ լինել։ Մեկնարկ։ Հարությունը առջևում է։ Հարությունն առաջինն է ավարտում մրցելույթը։ Նա անցնում է հաջորդ փուլ։ Զրոինը և 36 համարի մասնակիցները կրկին մրցուղու վրա են։ Վարդգես Պողոսյան և Տիգրան Հովսեփյան։ Տիգրանի շանսերն ավելի բարձր են գնահատվում։ Տրվում է մեկնարկ։ Արշավորդները նետվում են առաջ։ Վերջնագիծն առաջինն է հատում Տիգրան Հովսեփյանը։ Մեկնարկում են Վահե Բադալյանը, համար 22, և նրա մրցակիցն է Կվադրոցիկլը։ Շատ հետաքրքիր դիմակայություն է, տեսնենք ինչպիսի ավարտ կունենա։ Կվադրոցիկլը առաջ է անցնում, այ քեզ բան, Վահեն չի կարողանում հասնել նրան ու առաջ անցնել։ Իսկ թե ինչու Վահե Բադալյանին չհաջողվեց առավելագույն արդյունքի հասնել, պարզ պատասխան, իր իսկ անուշադրության պատճառով։ Հերթական մեկնարկը, Արսեն Մանուկյան և Դոմենա Կոզմոյան։ Արսենը բոլոր շանսերն ունի հաղթելու։ Մեկնարկ։ Առայժմ դժվար է հասկանալ, ով է առջևում։ Վերջնագիծը առաջինն է հատում Արսենը։ Նարեկ Մանուկյանը և Կարո Մկրտչյանը հերթական մեկնարկում կվճռեն հաղթողին։ Մեկնարկը տրված է։ Այս մրցելույթում ևս հաղթում է Նարեկ Մանուկյանը։ Այժմ կրկին մեկնարկում են Ժան Լազարյանն ու Գառնիկ Վարդանյանը։ Տեսնենք Ժանին կհաջողվի պահպանել առավելությունը։ Մեկնարկ։ Դեռ դժվար է որոշել առաջատարին։ Վերջնագիծը կրկին առաջինն է հատում Ժանը։ Այժմ Վահե Բադալյանը կմրցի 308 համարը կրող մասնակցի հետ։ Դե ձեզ տեսնենք, տղաներ։ Կտրուկ մեկնարկ։ Վահեն կարծես առաջ է անցնում։ Վերջնագիծ։ Վահեն առաջինն է։ Հերթական մեկնարկը, Արսեն Մանուկյան և Նարեկ Մանուկյան։ Բավական թեժ պայքար է ընթանալու, մեկնարկը տրված է։ Կարելի ասել հավասար ընթացք։ Վերջնագիծը առաջինն է հատում Նարեկը։ Հաջորդը մեկնագծին են մոտենում Վահե Բադալյանը և 308 համարը։ Նախորդ անգամ Վահեն կարողացավ հաղթող դուրս գալ։ Տեսնենք կկարողանա զարգացնել հաջողությունը։ Մեկնարկ։
Վերջնագծին մոտ երևում է, որ Վահեն շանս չի տալիս մրցակցին։ Արսեն Մանուկյանն ու Նարեկ Մանուկյանը կմրցեն ևս մեկ անգամ։ Արսենն այս անգամ ավելի լավ է մեկնարկում։ Երազանց մեկնարկը, սակայն, բավական չէ հաղթող դուրս գալու համար։ Արսենը երկրորդն է։ Վահե Բադալյան և Ժան Լազարյան այս փուլում միմյանց դեմ դուրս են եկել հավասարազոր ավտոմեքենաներ, այնպես որ ամեն ինչ կախված է հենց արշավորդներից։ Վերջնագծին մոտ արդեն պարզ է, որ Վահեն առաջինն է։ Այժմ մրցասպարեզում են Նարեկ Մանուկյանը և Տիգրան Հովսեփյանը։ Տիգրան Հովսեփյանի մյուս մրցակիցը պետք է լիներ Հարություն Քոչարյանը, սակայն մեքենայի անսարքության պատճառով չկարողացավ ելույթ ունենալ։ Ինչևէ, տրվում է մեկնարկ, արշավորդները փոխվում են տեղից։ Այս մրցելույթում առաջինը Տիգրանն է։ Եվս մեկ անգամ մրցում են Վահե Բադալյանն ու Ժան Լազարյանը։ Վահե Բադալյանը բավական մոտ է հաղթանակին, մեկնարկը տրված է։ Այդ քեզ թեժ մրցակցություն։ Միայն վերջնագծի մոտ է պարզվում, որ հաղթողը Վահեն է։ Տիգրան Հովսեփյան Նարեկ Մանուկյան զույգը մեկնարկում է նորից։ Այս անգամ ևս Տիգրանը բավական մեծ առավելությամբ հաղթող է դուրս գալիս։ Իսկ այժմ մրցելույթ երկու պարտվողների միջև, Նարեկ Մանուկյան և Ժան Լազարյան։ Տեսնենք ինչ ելք կունեն այս մրցելույթը, մեկնարկը տրված է։ Արշավորդները ընթանում են գրեթե հավասար, բայց Նարեկն առաջինն է ատում վերջնագիծը։ Այժմ մեկնարկում են Վահե Բադալյանը և Տիգրան Հովսեփյանը, բավական թեժ մրցակցություն է սպասվում։ Կտրուկ մեկնարկ, Վահեն կարծես հետ է մնում, այս մրցելույթում Տիգրանն առաջինն է։ Կրկին մեկնարկում են Նարեկ Մանուկյանն ու Ժան Լազարյանը, այս թեժ դիմակայությունը հետաքրքիր ընթացք է խոստանում, մեկնարկ։ Ժանը կարծես առջևում է, այս անգամ Ժանին հաջողվում է հաղթանակ գործել, ոչ ոքի։ Կրկին մեկնարկում են Ժան Լազարյանը և Նարեկ Մանուկյանը, մեկնարկը տրված է, թեժ մրցակցությունը պահպանվում է մինչև վերջ։ Վերջին պահին արդեն պարզ է, որ հաղթողը Նարեկն է։ Ավարտվում են նաև դրագմրցության մրցելույթները։ Այժմ մրցանակաբաշխություն։ Հեծանվավասքի մրցանակակիրներն են, երրորդ տեղ։ Ստեփանյան Պավելը, դրեք ասեմ, որ Պավելը հանդիսանում է աշխարհի առաջնությունների մրցանակակիր։ Երկրորդ պատվավոր տեղը զբաղեցնում է Ռոբերտ Խաչատրյանը, հայաստանի հանրապետության բացարձակ չեմպիոն։ Եվ իհարկե, առաջին պատվավոր տեղը, զբաղեցնում է Ստեփանյան Էդգարը։ Հիշեցնենք, որ Էդգարը 2014 և 2015 թվականներին Սեուլում և Աստանայում աշխարհի առաջնություններում զբաղեցրել է երրորդ և երկրորդ պատվավոր տեղերը, ինչպես նաև 2015 թվականի Եվրոպայի առաջնության առաջին տեղ արդյունքում։ Շնորհակալ եմ։ Միջոցառման ծրագրի շրջանակներում անցկացված արագընթաց Երևան Էքստրիմալ մարզաձևերի փառատոնին ակտիվ մասնակցելու համար մրցանակը հանձնում է Յուրա Մամիկոնյանը։ Իրեմս Մարտին Շարբացյան։ Բրավո։ Կարտինգ ծափարենք մեր փոքրիկ մասնակիցներին։ Երրորդ պատվավոր տեղում է Մկրտչյան Գորը։ Երկրորդ պատվավոր տեղը զբաղեցրել է Արսենյան Գորը։ Եվ իհարկե առաջին պատվավոր տեղում է Արսենյան Արսենը։ Արամ Խաչատրյանին պետք է հանձնենք, այն տրվում է
Երևանյան ամառ 2016 միջոցառման ծրագրի շրջանակներում անցկացված Արագընթաց Երևան Էքստրիմ Մալ մարզաձևերի փառատոնի ակտիվ մասնակցելու համար։ Համեցեք։ Արվիկոն ակումբ։ Այսօր նրանք ներկայացնում են սպորտային մոտոցիկլետներ, ջիպեր և կվադրոցիկլետներ։ Նախագահ Արսեն Սարգսյանը, ծափահարենք նաև նրան։ Մոտոկրոսի մրցանակակիրներն են։ Երրորդ տեղ Սամվել Հովանիսյան։ Բանակից եկել է Արտակուր Գինը և մրցանակով վերադարձում։ Այո, մասնակցել է և եկել է մրցանակով վերադարձում։ Երկրորդ տեղ Սեյրան Հովանիսյան։ Երկրորդ տեղ Առաջին տեղ Բակո Մխիթարյան։ Շնորհավորում ենք Արվիկոն ակումբին Երևանյան ամառ 2016 միջոցառման ծրագրի շրջանակներում անցկացված Արագընթաց Երևան Էքստրիմ Մալ մարզաձևերի փառատոնին ակտիվ մասնակցելու համար։ Արվիկոնի կողմից հատուկ շնորհակալագիր Երևանի քաղաքապետարանի աշխատական զբի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի պետ Յուլիա Մալիկոնյանին, շնորհակալություն։ Անցում կատարենք դեպի STR ակումբ, դրակ ռեսինգ սպորտային մեքենաներ, նախագահ Արսեն Մանուկյանին ծափահարենք։ Երրորդ պատվավոր մրցանակը Նարեկ Մանուկյան, համեցեք։ Շնորհավորում ենք։ Երկրորդ տեղը զբաղեցրել է Վահե Բադալյանը։ Եվ իհարկե առաջին պատվավոր տեղ Տիգրան Հովսեփյան, ցեք։ Եվ իհարկե գաբացնուշ դորակալագիրը տրվում է STR ակումբին Երևանյան ամառ 2016 միջոցառման ծրագրի շրջանակներում անցկացված Արագընթաց Երևան Էքստրիմ Մալ մարզաձևերի փառատոնին ակտիվ մասնակցության համար, համեցեք։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա եթերը։ Ավտոդրայվը շնորհավորում է բոլոր մասնակիցներին և հատկապես մրցանակակիրներին։ Մաղթում ենք նրանց նորանոր մարզական սխրանքներ։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Միայն հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.avtodrive.am կայքում։ Առողջ եղեք։